Երեխայիս դպրոց եմ ճանապարհում, իրականում ամեն անգամ ներվայնանում եմ, որ էս կիսուրիս մազերին նմանվեց էս երեխու գլուխը։ Ես որ նոր պտի հարս գայի, կիսուրս ասում էր՝ «Դու չես փոշմանի, ուր ես հարս գալի»։ Աղջի, էշ, դու ո՞նց խաբնվար, էշ։ Հիմա ես տենց էլ չեմ հասկանում, ես էս տան մեջ, բացի էս դրանց հետևից հավաքելուց, ուրիշ գործառույթ ունեմ, թե չէ։ Երեխեք ջան, իմ ու կիսուրիս հարաբերությունները իրականում լարված ա շատ, բայց էսի հələ չգիտի, թե ինքը ում հետ գործ ունի։ Երեխեք, որոշեցի իրանց գլխին սարքեմ, էս ջերմաստիճանը իջացնում եմ տան, թող մառոզը լինի, սառեն, երկար ժամանակ հետ չգան, քանի գնացել։ Ամուսինս գումար էր տվել, որ ճնշման դեղ առնեմ կեսրարիս համար, բայց դե մտածում ինքը 260, 240 ճնշումով այսօր կարա ապրի։ Ավելի լավ ա մի բան պատվիրեմ, ուտեմ ես։ Սուշի մուշի KTM-ից պատվերս արեցի, Instagram, Facebook ամեն ինչ էլ ունեն։ Ինքնամոռաց, խելքս կորցրած ուտում եմ էս համովությունները, մեկ ասում՝ աղջի, լավ, գնա արթնացրա, այդ մարդիկ էլ ելեն ուտեն, մեղք են։ Մի քանի կտոր պահել եմ, հուսով եմ կկշտանան։ Երեխեք, բայց մի բան ասեմ, երկար ժամանակ ա ինչ քնած են։ Կարող է այսօր մոռնա։